Ողջույն, սիրելի հետևորդներ։ Այսօր կգործենք հելունով շատ հասարակ ուզոր, որը կարող եք օգտագործել ժակետների, գլխարկների, չեմ կարծում, գեղեցիկ կլինի, ավելի շատ եթե գործեք ավելի փայլուն թելով, օրինակ այսպես, կարծում շատ գեղեցիկ բլուզ կստացվի։ Սա գործել եմ 3 համարի հելունով, ինքը դրա համար անցքերը շատ է մեծ եղել։ Եթե ուզում եք, կարող եք ավելի անցքերը փոքր լինի, պետք է ավելի փոքր հելունով գործել։ Իսկ սա գործել եմ 3.5-ով։ Սովորական ակրիլ թել է, բավական խիտ, այս տարի շատ նորաձև է, ավելի ցանցավոր բլուզները։ Ուրեմն հավաքում ենք ցանկացած օղակներ, ցանկացած քանակության։ Առաջին շարքը գործում ենք սովորական ոչ թելով սյուն։ Ցանկության դեպքում կարող եք հենց ուզորից էլ սկսել։ Մոտ այսքան, մեկ օղակ բարձրանում ենք և բոլոր օղակների միջով գործում ենք ոչ թելով սյուն։ Առաջին շարքը գործելուց հետո հիմա բարձրանում ենք մեկ օղակ, պտտեցնում ենք և հենց առաջին անցքից հելունումությունում թելենք վերցնում, երկրորդից երկին հելունումությունում թելենք վերցնում, գործում ենք երկուսը միասին և հետո փակում։ Հիմա նորից այս նույն անցքից երկին թելենք վերցնում, կողքից թելենք վերցնում, գործում ենք երկուսը միասին, հետո փակում։ Նորից հիմա այստեղ գործում ենք կողքից, նույն անցքից, որով որ նախորդն եք գործել։ Միասին չեք փակում, որովհետև եթե միասին փակեք, արդեն ինքը ուզորը ուրիշ է լինում։ Շատ արագ գործող, հասարակ, և կարող եմ ասել սիրում, շատ ակտուալ է այս տարի, գործեք, հակեք, բայց իհարկե ոչ այս թելերով, կարծում եմ Հայաստանում շատ-շատ կլինեն էլաստիկ թելեր, որոնք մի փոքր է փայլում են։ Այդպես հուսքեր են առաջանում։ Վերջին օղակից հանում եք իրար եք ամրացնում, բայց պետք է վերջին օղակից ևս մեկ փոքր սյուն գործել։ Հիմա մեկ օղակ բարձրանում ենք վերև, պտտեցնում և առաջին անցքից նորից գործում եք։ Երկու անցքերից և այսպես միջև շարքի ավարտում։
գործը մինչև շարքի ավարտ եւ հանդիպում։ Ես արդեն հասել եմ վերջին երկուսին։ Գրքին նույն անցքից օղակ թելենք վերցնում, կողքից թելենք վերցնում, միասին գործում եւ պարտադիր ամենավերջում գրքին 1 սյուն։ Եթե սյունը չեք անում, ինքը արդեն թեք է գործվելու, այսպես է ավարտվելու եւ ամեն անգամ վերջինը չգործելուց դուք կստանաք ընդամենը բուրգ։ Այսօր այսքանը, որսով եմ հավանեցիք, շնորհակալ եմ դիտումների համար, պակա, մի շնոր հանդիպում։